Սպանված քրեական հեղինակություն Տույի գործով իրավապահները փնտրում են մեկ անձի, ինչ են նկատել տեսագրության մեջ։ Քրեական հեղինակություն քանակերցի Տույի Արթուր Ղազարյանի եւ ազգային ժողովի նախկին падգամավոր 61 ամյա Արթուր Սիմոնյանի սպանության գործով իրավապահները փնտրում են մեկ անձի։ Մեզ ասած տեղեկությունների համաձայն իրավապահները ուսումնասիրելով տեսաձայնագրությունը նկատել են, որ մի տղամարդ դրսում կրակոցներ է արձակում ու ներկայումս իրավապահները նրա ինքնությունն են փորձում պարզել եւ գտնել նրան։ Ի դեպ նախաքննական մարմինը չի հրապարակում մինչ օրս վարկած թե ինչու հնչեցին աղմկահարույց կրակոցները, որի հետևանքով սպանվեց 4 անձ։ Այս դեպքը մի շարք հարցեր է առաջ քաշում, թե ինչ է թաքցնում կամ ինչից է վախենում նախաքննական մարմինը, որը մինչ օրս սպանության որևէ վարկած չի հանրայնացրել։ Ինչևէ ժողովուրդ օրաթերթը հրապարակել էր, որ մեզ ասած տեղեկությունների համաձայն սպանված падգամավորի որդիները մինչ օրս հրաժարվում են ցուցմունք տալ։ Ավելին պարզեցին, որ քրեական գործով կարևորագույն վկաներից մեկի ցուցմունքից է կախված, որպեսզի ի վերջո պարզվի, թե ինչ խնդիր են ունեցել քրեական հեղինակությունն ու падգամավորի որդիները, որը ճակատագրական ավարտ ունեցավ 4 հոգու համար։ Կարևորագույն վկան ևս հրաժարվում է ցուցմունք տալ իրավապահներին, ըստ ամենայնի գողական է գնում։ Հիշեցնենք, որ դեպքը տեղի էր ունեցել նոյեմբերի 11-ին քանաքերի սեփական տներից մեկում կրակոցներ էին հնչել, ինչի հետևանքով սպանվել էր 4 անձ, իսկ 3 անձ մարմնական տարբեր վնասվածներով տեղափոխվել էին հիվանդանոց։ Սպանվածների մեջ էր քրեական հեղինակություն քանաքերցի Տույի Արթուր Ղազարյանը և ազգային ժողովի նախկին падգամավոր 61 ամյա Արտուս Սիմոնյանը։ Վիրավորների մեջ էր սպանված նախկին падգամավորի որդին Վլադիմիր Սիմոնյանը։ Ի դեպ կրակոցները հնչել էին հենց նախկին падգամավորի տանը։ Հավելենք նաև, որ Արտուս Սիմոնյանը 2003 թվականին մեծամասնականով քանաքերց Զեյթուն վարչական շրջանից էր ազգային ժողովի падգամավոր ընտրվել։ Նշենք, որ գործով կանանավորված է 5 անձ, որոնցից 4-ը սպանված падգամավորի որդիներն են։ Քրական գործով նախաքննությունը շարունակվում է։